Ազգային ժողովի առաջին նստաշրջանի օրակարգը դեռ ամբողջությամբ չսպառած, ունենք առաջին արտահերթը կառավարության կողմից նախաձեռնած։ Ըստ էության առաջին քննարկումը պիտի լիներ բովանդակային, որը հնարավորություն կտար ինչ-որ մեկնաբանություններ անել հենց հարցի վերաբերյալ, սակայն սահմանված ժամանակամիջոցը այնպես է ընտրված, որ հանկարծ որևիցե կերպ բոլոր պատգամավորներին հուզող հարցերը չհնչեն, դրանց պատասխանները չբարձրաձայնվեն, նաև սահմանափակումներ լինեն ընդհանուր առմամբ քննարկումների մեջ։ Սա իհարկե ակնհայտ փաստ է և նաև միտումնավոր արվող փաստ է, ինչու, որովհետև ցանկացած օրինական և անօրինական, հնարավոր և անհնարին ձևերով միտում կա, որպիսի այս դահլիճ չբերվի այն ճշմարտությունը, որը գոյություն ունի այս դահլիճից դուրս։ Եվ իհարկե դրան մեծապես նպաստում է նաև այն անձնավորությունը, որ զբաղեցնում է ազգային ժողովի նախագահի պաշտոնը։ Ես իհարկե կարող եմ ըմբռնումով մոտենալ այս պահին նիստը վարողի այս գործելավոճին, հիմք ընդունելով երկու հանգամանք, այսինքն կամ պիտի բոլոր հնարավոր ձևերով իրեն արդեն և բոլորիս հայտնի այդ voice message-ներով կառավարվող համակարգը, նույն ինքը ձայնային հաղորդագրություններով կառավարվող համակարգով ապահովի, այսպես ասած, իրենց պատկերացրած մթնոլորտը այս դահլիճում, և շարունակի օրինակ 7-րդ գումարման ազգային ժողովում օդում պտտվող լուրերի համաձայն այն նախագծերի ներկայացումը, որը կոնկրետ ինչ-որ անձանց շահերին է ուղված, չգիտեմ, շահումով խաղերի կամ բուքմեյքերական որոշակի ընկերությունների շահերի առաջմղումը այս դահլիճում, որը կարող է, ենթադրում եմ, ուղղորդվել նաև թանկարժեք նվերներով, և երկրորդ վարքագիծը հավանական նա է, որ ուղղակի չի ենթարկվում իրեն ուղարկված ձայնային հաղորդագրություններին և արժանանում է էլի մեզ բոլորիս հայտնի օմեգայի ճակատագրին։ Հիմա ինչ վերաբերվում է Սևանե լճի հետ կապված։ Ես հնարություն չունեցա հարցերս հնչեցնելու, դրա համար երևի եսպես կհնչեցնեմ, եթե հարկ կհամարեք անդրադարձեք։ Ուրեմն, հարգելի քաղաքացիներ, Սևանից ջրարի հետ կապված հարցը քննարկելու համար շատ կարևոր է հասկանալ, թե մարդիկ, ովքեր այս նախաձեռնության հեղինակներն են, ինչ կարծիք ունեն և ինչ կարծիք են ունեցել մինչև իշխանության գալը և դրանից հետո։ Ես բառացի եմ փորձելու ցիտել մարդիկ, ովքեր հիմա կառավարությունում են և ընտեղից որոշել են ուղարկել այս նախագիծը ազգային ժողով, ասել են բառացի հետևյալը. Սևանից ջուր բաց թողնելը, տարացի եմ ցիտում, փող աշխատելու միջոց է։ Ինչ է նշանակում սա, այս և այստեղ շարունակություն էլ կա առայն, որ 1 սանտիմետր ջրից 1 միլիոն դոլար գումար են աշխատում։ Ըստ էության Սևանից ջուր բաց թողնվելը դիտարկվում է բացառապես որպես անօրինական փող աշխատելու միջոց։ Հիմա ուզում հասկանամ, այս փող աշխատելու միջոցն է շարունակում, որտեղ ձեր փողը պակասել է, թե այս տրամաբանության մեջ ոնց է տեղավորվում այս հարցը։ Մի հանճարեղ բացահայտում էլ կա, առայն, որ ասվում էր, թե 2018 թվականից առաջ Սևանից այնքան ջուրա բաց թողնվել, որ տպավորություն է, թե ընդհանրապես ձյուն և անձրև Հայաստանում երբևէ չի եկել։ Հիմա ինչ է ստացվում, որ 2018-ից հետո էլ որևէ կերպ ձյուն ու անձրև չի եկել և ձյուն ու անձրևի առկայությունը բացառում է Սևանից ջուր բաց թողնել, թե չէ, ու մինչև որ դուք կփորձեք պատասխանել այդ հարցերին, ես երևի թե ընդհանրական ամփոփում անեմ առայն, որ այս երկու պնդումները արել է մի մարդ, ով սոցիալական կայքերում շատ ակտիվ է և այդ էջի միջոցով նաև եկել է իշխանության և իր մակագրություններում այսպես ամակագրվում Քո Նիկոլ։ Հիմա ըստ Քո Նիկոլի Սևանը բացառապես ջուր անձրև և ձյուն չլնելու պայմաններում պետք է օգտագործվի ջրարի տեսանկյունից և երկրորդը դուք ինչքան փող եք անելու այդ տեղից։